Այժմ ինձ մոտ եմ հրավիրում Սուպեր Ադամանտ Արմեն Թոջոյանին։ Միշտ Արմենը կներկայանա, ունենք հեռախոսազանգ, սիրով պատասխանենք։ Այո, դուք եթերում եք։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուրեմն ես Ազատան գյուղից եմ, ողջունում եմ բոլոր ազատանցիներին, հանձինս Հովանեսին և Վրեժին, ցանկանում եմ, որ նրանց ձայնը լինի անսպառ, մենք նրանց շատ սիրում ենք և շնորհակալություն եմ հայտնում Տիգրան Կարապետյանին այդպիսի լավ հնարավորություն ընձեռնելու համար։ Եվ միշտ էլ Ազատան գյուղը եղել է տաղանդաշատ և ուզում եմ, որ մենք միշտ հպարտանանք մեր Հովանեսով և Վրեժով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ հեռախոսազանգի համար։ Արմեն, ինչ ենք լսելու։ Լսելու ենք Հոյնար երգը, որը ես միշտ կատարել եմ և նվիրում եմ բոլորին։ Ваша гам, лебовина, ваша гам, ярбовина.
Վաշակեմ լեվինը, Վաշակեմ յարբվինը, Հույնարը, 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 վայ, նարը, նար, նարի նամըն, Հույնարը, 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 նար, նարը, նար, նարի նամըն, Հույնարը, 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 նար, նարը, նար, նարի նամըն, Հույնարը, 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 վայ, նարը, նար, նարի նամըն. Շնորհակալություն. Շնորհակալություն քեզ Արմեն, հիշեցնենք, որ Արմենը եկել է Վալերիան բարձրացնելու. Ակապելայից պահպանվել է 22 միավոր, իսկ այս երգի համար գնահատվում է 6-6-6-6. Շնորհակալություն ժյուրի անձնակազմին և պարոն Կարապետյան ձեզանից. Չկախենք նշանը, բացառիկի նշան ունենք. Ողջունենք Եզդի եղբայրներին. Շնորհակալություն. Եվ գիտեք, առավելությունը բացառիկները հրավիրում են նոր տարվա, այդ ամանորյա արարողությանը այս տաղավար, այնպես որ շնորհակալություն բարոն Կարապետյան.